Քվեարկությանը դրում Ազգային ժողովի պատգամավորներ Ռուբեն Ռուբինյանի եւ Գեղամ Նազարյանի ներկայացրած Հայաստանի Հանրապետության տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Վարման կարգով Արծվիկ Մինասյան։ Ներկայացված նախագծի վերաբերյալ արտահայտել ենք մեր դիրքորոշումը։ Կտրականապես դեմ ենք հունվարի 27-ը հայտարարելու այս որպես հիշատակի օր։ Հանձնաժողովում քննարկումների ժամանակ համաձայնություն է ձեռք բերվել, որ կարող ենք քննարկել սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին օրը սահմանելու հարցը եւ հաշվի առնելով այդ համաձայնությունը նաեւ նախագծի հեղինակների կողմից մենք ձեռնպահ ենք քվեարկում այս նախագծին։ Շնորհակալություն։ Քվեարկության դրում Ազգային ժողովի վարման կարգով Հայկ Մամիջանյան, համեցեք։ Քանի դեռ օրը ընտրված չի փոփոխվի եւ այն ավելի շատ քաղաքական նպատակներ չի հետապնդում լղոզել իշխող խմբակցության պատասխանատվությունը վերջին պատերազմում մեր հազարավոր զոհերի համար, մեր խմբակցությունը չի մասնակցելու այս քվեարկությանը, մեր համար, մեր հայրենիքի պաշտպանների հիշատակի օր է ամեն օր։ Քվեարկության է դրվում Ազգային ժողովի պատգամավորներ Ռուբեն Ռուբինյանի եւ Գեղամ Նազարյանի ներկայացրած Հայաստանի Հանրապետության տոների եւ հիշատակի օրերի մասին օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Տեղեկացնեմ, որ Արուսյակ Ջուլհակյանը թողել է իր կողմ քվեարկությունը։ Կողմ 62, դեմ 0, ձեռնպահ 23, որոշումն ընդունվել է։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։